Ինչպես կարևոր է այսօր վան այս նախաձեռնությունը հայկաներես փոխնական գրասենյակի միշտալ այս գրասենյակի ռոժանտագություններով հասած է բոլորին, բայց այսօր վան կարևորությունը ինչ են գերակում։ Հիմա գիտեք, քիչ առաջ որ ներս պատասխանում եմ այդ կանտիբեի, պատասխանում եմ մեկ սա որ գիշեք 2006-ին այս կետրոնը այցելեցիք։ Ատկի առաջ նման պատերազմներու ընթացքին մենք երբեք մեր ցերկը չենք բահացացնելու նման բարականերու դժվարության մեջ է ուներու։ Սակայն այս անգամ պատերազմը շատ ավելի ահավոր է, շատ ավելի մեծ է, քաղաքականության թիվը շատ ավելի հսկա է, բայց գմեկնենք հետևյալին, որ նախասոնք քաղաքականներ են, որոնք մեր հայրենակիցներն են, այս երկրին հայրենակիցներն են, մեր քաղաքացիներն են, եւ այնինչ որ կպատահի իրենց, կպատահի նաեւ մեզ։ Երկրորդ մարդկային իմաստով մենք չենք կարող անդրդվելի մնալ իդես այս կացության։ Հետևաբար նախքան արդեն պատերազմը շղթայազար ձվիլը, մեր ուղղընթերները շատ լավ գիտեն հետևողները, որ քանի մարիթով մենք թե ազգային գարիցներու հետ եւ թե միջկուսակցական մեր ժողովներու ընթացքին նախատեսած էինք, որ նման կացություններ կստեղծվին եւ հաջողած էինք այդ նվազագույն չափով որոշ պատասխաններ տեսնել։ Այսօր մեր հրաձը բարձրապես մեկ օղակն է այն հսկա շղթային, որ արդեն սկսավ առաջին հերթին ազգային առաջնորդարանը իր օժանդակությունները բաժնեց Բուրջամուտի մեջ գտնվող 5 հիմնական կետրոններում՝ Լիբանանի օկտեն խաչը, թե բժշկական խնամք այցելություններով կետրոններում մեջ եւ թե իրենց Արաքսի Բուրջան կետրոնի մեջ անհրաժեշտները կատարեն, մեր մյուս բարեսիրական միությունները, մեր մյուս թարմանատունները իրենց կարելին գնել։ Այսպես ընդհանրական մեկ ցերկ լալու գամքի դրսևորումն է։ Մենք ուզեցինք այս անգամ խոս այցելել, մեր առաջին այցելությունը չի անշուշտ, առաջին անգամ է, բայց կխոսենք վանացայինին։ Գիտեք, օժանդակությունը անպայման բարձրացան եւ այսպես տելևիզիոններով կատարելու համար չէ, այլ ճիշտ հիմնական նպատակին հասնելու համար է։ Ուզեցինք հոս դակավին երկու բեռնակարգ կա, որ պիտի հասնին, որտեւ ASCII-ը մեծագույն կետրոնը եւ ASCII-ը կփաշխվի այլ կետրոններով։ Եվ որպես ճանաչ կստացնենք նաեւ մյուս դպրոցերու կամ կետրոններու մեջ գտնվողները, նախընտրեցինք հոսի հիմնական կետրոն այցելեն եւ գենթացեմ, որ կփորձենք որ ցույց տալ մեր միասնականությունը Երանի այս բոլորը չլային եւ այլ ծևերով մենք կարենայինք բոլոր լիբանանցիներուն հայտնել մեր միասնականությունը եւ զորակցությունը։ Վերջին հաշվով, վերջին դողոցս եմ, որ մենք իբրև լիբանանցիներ, մենք մեզի է որ գոգնենք եւ ոչ թե քաղաքականներուն է որ գոգնենք։ Լավ, արաբերենով քանի մը փարալ ասենք, ասենք եթե այո, պիտի արժևորումը կատարեք արաբերենով այսօրվա սկիֆ բտխայմու հելենհար։ Յանի فينا نقول انه الوجع وجع شامل، كلنا موجوعين بالبلد، الحرب اللي شنتها اسرائيل هي حرب ضد كل اللبنانيين ضد كل لبنان كوطن، ونحن انطلاقا من انسانيتنا ومن مفهومنا بالمواطنة بالاخر اي نازح من اي منطقة هو نازح لبناني، اي جريح هو جريح لبناني، اي شهيد هو شهيد الكل، واقل شيء بهالوضع نحن حبينا كمكتب نواب الارمن، واب حتى قبل الحرب نحن كنا عم نعمل الاستعدادات بين القيادات الروحية والجمعيات الخيرية والجمعيات التابعة للحزب، يمكن الكشفية وغير الكشفية، حتى نكون حاضرين لأي أزمة أو لأي حرب. وبالأسف إسرائيل عم بتكفي بمخططة الإجرامي، ونحن أقل شيء عم نوقف إلى جانب إخواننا من مختلف المناطق، من مختلف المذاهب، وعم نقول للناس
انه هيدا مش مساعدة، هيدا مش اسناد لاخواننا النازحين، هيدا واجب وطني يلي عم نقوم فيه نحنا، عم نقوم لاجلنا، لاجل كل اللبنانيين، لحالنا ولاخواننا بالوطن. Վերջին խոսքը ներակա բույսի, այսպես ինչ խոսք կրնա կսելի Փանանայիչյան այսօր։ Առաջին անգամը չէ, որ մենք պատերազմի մեջ ենք։ Առաջին անգամը չէ, որ Իսրայել հարձակում կործելի Փանանի վրա։ Առաջին անգամը չէ, որ նման դակտմբները գանցնենք պատերազմ կամ այլ խնդիրներ, նավահանգի, տնտեսական դակնապ եւ այլն։ Բայց մենք որոշած ենք հոս մնալ, ասի մեր երկիրն է։ Լիբանանը մենք գառուցած ենք, մեր գառուցածը չենք կնարկանտել, ոչ էլ գնանք ուրիշներու ցկել։ Լիբանանի մեջ Լիբանանի հայության քույությունը միայն Լիբանանի հայության քույության պահպանման համար չէ, այլ ամբողջ հայության, ուժագանության, գամքին, գորովին, այո դժվարին օրերը, այո գահասկնանք, որ շատեր մտահոգություններ ունի, այո գահասկնանք, որ շատեր գտնան ցկել այս երկիրը եւ երթալ, այնպես ինչպես կացին եւ վերադարձան, գուհուսանք միշտ, որ այս հանքրվանը պիտի անցնի, գուհուսանք, որ Լիբանանը հաղթական դուրս պիտի գա, եւ գուհուսանք, որ Լիբանանի հաղթանակով նաեւ մենք հաղթած կլինենք այս երկրի մեջ։ Շնորհակալություն եմ։